Parevce sireli hayrına gitsner, aysurva zegutsız, bidi getronatsine, man harcumlerun vorinci yegatsen, antial yergu yere gamısvan tatski. Kılhavorneru vradzanrınanam, araçını, inç yegatsen gyanki uvis. Yes sınadzem Halep, Ձնոկս եղած է Հռոմգլայեն, Անտագբի շրջակայքեն։ Հռոմգլան կաթողիկանիստ գղզիակն էր Եփրատքեդի վրա 13-րդ դարում, ուր ներսել շնորհալին եղած է կաթողիկոս։ Մնացածը ամայնակիդարան են գնաք հասկանալ։ Հայրս եղած է արհեստավոր, գաբերդ աշխատող եւ վերջը քոր աշխատցներ, օր-օրին ապրած ենք, ես եղած եմ քյանասեր եւ սկզբունքի ծառայող, դեղական վարժարանը 1-2 տարի ճգրծա հաճախել, հայրս վնացրա, վերջը բարդավորեցի ծնոքից, որ ինձին օրեն թվրոց հաճախել դա, ուրեմ Մխիթարյան, Հալեբի Մխիթարյան վարժարանը հաճախեցի 1 տարի կամ 1-2 ամիս, այդ շրջանին 3 տասարան փոխեցա և դերչությունը որոշեց ինձ ուղարկել Մուրադ Ռաֆայանյան վարժարան։ Մուրադ Ռաֆայանյան վարժարան մնացած եմ 4 տարի, այդ շրջանին եղած եմ Քրատարանի հսկիչ, առաջին բանաստեղծություններս հոնը սկսած եմ քրել, և ընդրություն ունեի 2 ջյուղի մեջ աբակաս կազմավորելու, մեկը հայագիտություններ, որ Հաջախիի, Բելջիկայի կան քաղաքի մեջ, ուր որ Դանիել Վարժան հաջախած էր, երկրորդը բժշկություն։ Դեր ճույց խորհրդի վրա հաջախեցի բժշկության համալսարան։ Հիմնական պատճառն էր ուսուցչության նվիրյալները և հայակետները դնդեցաբես լավ կյանք չեն ունեցած և միշտ դժվարության մեջ եղած են, ուստի սա ավելի լավ է թիրքի հասնի, ցանկի հետ կգուզես ազգին գործունեություն դանիլ, այն ժամանակ ինքսինքդ նվիրե։ Ես այդ խորհրդին հետևեցա, բժիշկ դարձա ներքին հիվանդություններում և Հռոմի մեջ, ապա ցրտափանության Նյու Յորքի մեջ, հրյա Long Island Jewish հիվանդանոցի ցրտափանության փոխտնօրեն էի և վերջը առաջարկեցին ինձ Թենեսի համալսարանի ցրտափանության դեսչությունը։ Նպատակս ակադեմիական ասպարեզի մեջ նետվիրել, բայց երբ որ դեսա ներքին բայքարները, նախընտրությունները և այլ ընտրությունները, ուրեմն 2 տարի ետքը դեղափոխվեցա Լոս Անջելես, ուր հաստատեցի իմ անձնական սրտաբանական բուժարանս։ Եվ հոն մնացի 1980-ին մինչև 2020։ Այս շրջանի մեծ հոսանք կար Հայաստանի արտակարգողներում և անոնց կրցածից ճաբոկտակար եղա, բեդագանորեն թյուրացնելու, որպեսի նվաստը ստանան, բժշկական օգնությունը ստանան և այլն։ Միաժամանակ ազգային գործունեություն կունեին և երբեմն բանաստեղծություններ կկրեին, հրապարակախոսություն կունեին, հերադեցինի մեջ ելույթներ ունեի հայոց ցեղասպանության մասին և բժշկության։
Հանգստյան կոչվեց ա 3 տարի առաջ, թիրքի հասնելեն ետքը հայ քաղաքի մեջ և ամերիկյան քաղաքի մեջ բժշկության մարզի։ Տասախոսեի թեղակորսներու և բժիշկներու նոր թեղերու վերաբերյալ և նորություններու մասին բժշկության արհեստագիտական մարզի մեջ։ Ինչպես նախաբեցեցի, 10 տարի առաջ կնոջս հետ որոշեցինք, որ մեր ունեցած հատկացնենք հայ ժողովրդին, ինքը ունեցածին նկատելի մասը հատկացուց Իրան Հայմիթյան և ատգետրոնը կգոչվի մեր անունով և Իրան Հայմիթյան անունով։ Երեք հարգանի շենք է, քաղաքին գետրոնը, ուզեցի, որ համանքային գետրոնը լա, թե արևել հայերուն, թե արամադա հայերուն, Հայաստանյան արտակարտողներուն և Իրան հայերուն, և սակայն հագաստեցություններ ունեցա և որոշեցինք Հայաստան հաստատել։ Հայաստան ունինք ներգայիս, ավանի մեջ մեր անունին Թբրոց, գետրոն ունինք Ստեփանագերդ, Գրիգոր Նարեկացի համալսարանի մեջ հայագիտության գետրոն, ուրիշ մնյալ մեջ միածին, որ շենքը կվերանորոգվի։ Ասկային գործունեության գլխավոր նպատակը սան եղած է, որ հայությունը սպյուրքի մեջ, գետ Լոս Անջելեսի մեջ միասնականացնեն, որպեսի համակործակցություն լա ազգային ուղղության վերաբերյալ, այսինքն գրթություն, մշակույթ և հայկական հարցի հետապնդման։ Դժբախտաբար ներքին անձնական նախանցի, պաշտոնի, կծուց պայքարներու պատճառով միասնություն չկազմվեցավ անցյալ 30 տարիներու ընթացքին։ Ուրեմն Հայաստան հաստատվեցանք և ուղությունս երեքն է։ Մեկը հայկական հարցը, հողային բանջարդիրություն և հատուցում, երկրորդը լեզվական հարցը, այսինքն հայերս պետք է ունենանք մեկ լեզու, մեկ ուղղություն, ուստի արևել հայերեն ու արևմտ հայերը, հայերենը հիմնված կրապարի վրա միասնականացնե, նույնպես ուղղությունը հիմնված կրապարի վրա։ Պրոֆեսոր Սարգսյանի հետ մի քանի տարի ես հարցի մասին խոսել եմ ետքը, 6 ամիս առաջ կամ ավելի 8 ամիս առաջ գազմեցինք հանձնախումբը 7 հայագետները, Հայաստանեն, Լիբանանեն, Փարիզեն, Վենետիկեն և Լոս Անջելեսեն, որոնք աստիճանաբար աշխատին և ամեն ամիս հերագաբով իրարվետ կդավվինք և քերականական, ուղղակրական, դարադարձական նյութերը կվերլուծենք և համաձայնության կուգանք։ Գխորին, որ մինչև Թեկդեմբեր ավարտած կլանք և Թեկդեմբերեն ետքը միասնական աշխարհաբար քրական հայերենի քերականության քիրքը կհրատարակենք։ Նախ պիտի ունենանք համաժողովը անցնյութի վերաբերյալ Երևանի մեջ, որևէ թելադրություն, եթե թրագանը հիմնված է, գվերցնենք, փոփոխություն կունենք, այլապես ամբողջության կառաջարկվի Հայաստանի գիտության և կրթության նախարարության։ Նախ կան հանձնաժողով կազմելը, հանդիպած եմ Էջմիածնի մեջ Գաթողոսի հետ, Պերանացի Գերբով համաձայնած էր,
որը կաչալեր է աստ նախաձեռնությունը, թշպարտաբար Հայաստանի գրթության և գիտության նախարարություններին պատասխան չկա մեր կրավոր թիմումին, ինչ որ է, երկու-երեք տարի առաջան նման ծրագիրով մոտեցած էի, ասին որ հայերեն լեզվի վերաբերյալ, որևէ գործունեություն պիտի տանի հաջորդ 2-5 տարին. Նպատակը մեկ բան է, եթե մեկ ազգ ենք, պիտի ունենանք մեկ լեզուն, մեկ ուղղակրություն, որպեսզի ազգային միասնականությունը հիմնվի լեզվի վրա. Մեր հաջորդ նպատակն էր հողային պահանջատիպությունը, ադոր համար Արաբաբյանի հետ կգործակցեին, որպեսզի Ուլսունյան իրավարար վճիրը թղթաձրարը հավաքվի և այդ թղթաձրարով երթանք միջազգային դատարան։ Անցյալին նման թիմումներ եղած էին Հայաստանի վարչակարգերում, որոնք անդեսած են, չեն ուզած լսել, արհամարհած են և այլն։ Եթե Հայաստանի պետությունը չուզեր թիմել միջազգային դատարան և ամերիկյան կառավարության, այնուհետև պիտի համոզենք 18 ստորակրող երկիրներ են, որոնք ստորակարած են Սևրի թաշնակրի ներքև, որ իրենք հովանավոր են և դանինք միջազգային դատարան։ Նպատակը մեծ բան է, մեզի 1920-ին, այսինքն հայության խոստացված է Միացյալ Հայաստանի հողատարածք, որ է 162,000 քառակուսի կիլոմետր, այդ ադոր մուրհակում ունինք Ուլսունյան իրավարար վճիրով, այսինքն արևմտյան Հայաստանի վերաբերյալ մուրհակ ունինք և գուզենք, որ այդ մուրհակը իրականացվի միջազգային դատարանով և Միացյալ Նահանգներու հովանավորությամբ։ Իսկ ներկա Հայաստանի արևելյան մասի հողատարածքները, այսինքն 7 շրջանը, լեռնային և թաշտային Ղարաբաղը, Արձվաշենը, Քարթվանը և Նախիջևանը հայկական հողեր են, մեզի դրված է հայտարարության League of Nations-ի կողմը, բայց Ադրբեջանը բռնակրված է։ Միջազգային օրենքը գսե, ուժով գրաված հողատարածքը կարելի չէ յուրացնել։ Ուստի միջազգային դատարան պիտի այդ հարցը, որպեսի Արցախը, 7 շրջանները, Արձվաշենը, Քարթվանը, Նախիջևանը և լեռնային թաշտային Ղարաբաղը Հայաստանի վերադարձվի։ Հիմա քաղաքական վիճակը գնա բարենպաստ չլավ, բայց միջազգային դատարանը ընդհանրապես չեզ օգե։ Եվ եթե մենք գտնանք իսկական անգերծ արևմտյան երկիրների թաշնակիցներ կամ Ամերիկան, վստահ են, որ պիտի հաջողինք ստանալ այդ հողատարածքները և այդ հողատարածքի որոշման վրա միջազգային դատարանին գլա Ադրբեջանի և Հայաստանի սահմանակցումը և սահմանազատումը, իսկ արևմտյան սահմանը ներկայիս Հայաստանի և Թուրքիայի մեջ ադի զինաթաթարի սահման է և ոչ է համաձայնության պայմանագիրը։ Ուստի Թուրքիան Սևրի թաշնակիրով հրաժարած է Վանի, Բիտլիսի, Էրզրումի, Դրաբզյանի հողատարածքեն և ադիկա գոչած են Հայաստան, իրեն գոչած են, ներկայիս բռնակրված են։ Բագագից մը պանան,
ներգայիս հոտված մը գարտացի թիմադեդրի մեջ, որ Թուրքիա չագերտներու մեջ նախապայմաններ գտնե, որ ադ հողադարածները, այսինքն Վան Բիտլիս, Էրզրում, Դրաբիզոն և Գարսի պայմանագրով իրենց կրաված հողադարածները Գարսարդանիկ Թիրսուրմելու Հայաստանը ճանչնա որպես թրքական հողադարածք։ Ուրիշ պայմաններ ալ նշված են, ինչպես նախաբացած են, ներգավարչագարկը սակարգություն գնե, փանակցություն գնե և վստահ են, որ պիտի ենթարկվի Թուրքիա։ Աս հիման վրա ներգավարչագարկը պետք է հեռացվի։ Աս է իմ գենսագրական մասը, և պիտի շարունակենք մեր դպրոցներու մեջ ցուցաբաստարներ տարածել հայերեն լեզվի վերաբերյալ, Հայաստանի քարտեզի վերաբերյալ և փառարաններ, որպեսզի հայերեն փառաբաշարը մաքուր երբով գործածվի դպրոցներու մեջ և պետական կառույցներու մեջ, ուրեմն հայերեն լեզուն, հայերենի հողադարածքը, հաջորդը նե պաշտպանություն։ Պաշտպանության մասին չեմ խոսի, մենք աշխատինք երկու տարի հետ անչափ գզորանանք, որ Ադրբեջանն էլ կսկսի Սասանին։ Հաջորդ հարցումը, ինչու չեմ լսեր իմ խորհուրդը ներգավարչագարկը։ Այն ներգավարչագարկը իր գործունեությամբ ցույց տվավ, որ Աբասկային է, Աբիգար է, և պատերազմին ետքը, որ բարդվեցավ, սնանգացած է, ուստի ամեն օր, որ պաշտոնին կմնանացոնք, հավիտալի են հայության համար։ Երբ որ իրենց սկզբունքը հայրենադիրություն չէ, ուրեմն չեմ լսեր անցիմը, որ ռուն քարոշչությունը և նպատակը հայրենադիրությունը։ Ոչ միան հայրենադրություն, լեզվադիրություն, գրոնադիրություն, մշակութադիրություն։ Հայությունը կոդեբնդելու համար ինչ խոսքեր ունի։ Հայ ազգը ներգա թրութենեն ավելի վատ թրություններ ունեցել է։ Ունեցել շրջաններ առանց անգախ հանրապետության, առանց ներգա Հայաստանի մեջ աչափ հայություն գետրոնացած լալու։ Ուստի ներգայիս նկատեցեք, որ Փռնցկամարտի խաղերու շրջաններն են, առաջին կամ երկրորդ շրջանին հարվածներ գերանք, սկետնեց մեզի Ադրբեջանը։ Այս ժամանակն է, որ ոտի կանգնի և սկսի պայքարի։ Պայքարի լամբիսի միջոցներով, որ ինքը չկարինա հագաստել, այսինքն քեր արդի զենքեր արդատրել Հայաստանի մեջ մեկ, երկրորդը վարչագարկը փոխել, երրորդը Հայաստանի մեջ հաստատել ազգայնական կառավարություն, չորրորդը ուշադրություն դարձնել լեզվի մաքրության և մշակույթի, գիտության և գրթության նախարարությունը ամբես ձևավորվի, որ ազգայնական ոգի թաստիարագվի դպրոցներու մեջ։ Վերջին պատմության քիրքի մեջ նայեցա, Արցախի սահմանները վերացված են ամբողջությամբ, դարձած է Ադրբեջան և մանր քրորով քրված է Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի շրջան կամ նման բան։ Այսինքն ազ վարչագարկը աստիճանաբար հրաժարի հայկական հողերն և ասիգա մեզի համար հակահայկական թշնամական վարմուկ է։ Հայկական հարցի վերաբերյալ համաժողով պիտի կազմակերպեն ու համախոհներու աչակցության կալ ապրիլին Երևանի մեջ և պետք եղած
kirkere, iravagan kirkere, tırye oren bidi paşgenk, iravapan nerun, batpapan nerun, amalasarani donoren nerun, kakagan martot, vorbesi verar zarzvi, haygagan bahança dirutyunu. Voro deviyete tuğun ku irankuit derkes darnar, ku tışnamit, ku necatıt güratını. Հաջորդ նյութը համհայկական pedagogությունն է։ Հայաստան անհրաժեշտ է, որ դառնա համհայկական pedagogություն, այսինքն ծնունդով բոլոր հայերը դառնան Հայաստանի քաղաքացի, Հայաստան ունենա 10 կամ 11 միլիոն հայ հպատակներ, Եվ սպյուրքահայերու նկատելի մասը ստեղծարարքի դուն, հնարամիտ եւ այլն, Հայաստան կհաստատվին կամ Հայաստանի քիննականներու հետ համակորձակցին, որպեսզի երկիրը արագորեն առաջ դիմե եւ Հայաստան դառնա դնդեցական կետրոն, քիդական կետրոն, մշակութային կետրոն, ազ հնարավորությունը կարելի է, այո կարելի է, կարևորը մեկ բան է, որ պետությունը դեռ դառնա իր երկրին, իր ժողովրդին, իր լեզվին, իր մշակույթին և գրոնքին։ Հանգի ինչու չես, բատմական թասեր, Պատմական թասեր ասելով գազկնանք ինչ որ անցյալին պատահած է 100 տարի առաջ, ներկայիս հալ կպատահի, որովհետև շրջապատված ենք եւ գուգոմին թշնամիներ են Ադրբեջան եւ Թուրքիա, որոնց նպատակը հայերը փրաչնչել է եւ դեր դառնալ Հայաստանի հողատարածքին։ Ասոնց ամեն երբո իրենց թաշնագիցներ պիտ գտնան, որ այդ նպատակին հասնին։ Հայերն պիտի սկսին լուրջորեն թաշնագիցներ, համահողներ գտնել, բայց ամենեն առաջ հայերը պետք է սկսին իրարու հետ համակորձակցին, հանդուրժողական լան, նպատակը պետք է լա, նպատակին համար պետք է զիջին, մեծամտություն, ինքնասիրություն, պարամոլություն, համարություն, աննպատակ է, աբարթյուն է, եթե քու նպատակետ կշեղիս։ Բիտ որոշես, ասկետեն, ասկետ բիտ հասնիս, ադնելու համար բոլոր հայերը պետք է համախմբվին։ Այդ համախմբումը գսկսի նախ պետական կառույցը, ուրեմն Հայաստանը վարչագարքը փոխվելով, ազգայնական լինելով, մշակութային և քիդության նախարարությունը փոխվելով և այն նախարարություններ փոխվելով, ազգային ուղություն և նպատակ և հերանգարգ ունենա, որ 5 տարվա մեջ ազգերի պիտի հասցնենք Հայաստանը, արդյունաբերական կետրոն պիտի լինի Հայաստանը, մանավանդ ռազմա արդյունաբերական կետրոն, ինչպես եղա դե Իսրայելը, որպեսի թիմակայենք Թուրքիոյ և քայքայենք Ադրբեջանը, և որ քայքայեցինք Ադրբեջանը, Ղարաբաղը կամ Արցախը հայկական հողը դառնա գրքին։ Մենք պետք է վերադիրանանք արևելյան հողատարածքին, որ ներկայիս Ադրբեջանը կքրավե։ Թջվար չի ադիգա, երկուկեն երեք տարի պետք է, երբ որ ասվարճագարկը փոխվի։ Ասվարճագարկը թջպաղտապար, քանի անգամ իրենց խորուրդ տրված է, որ իրենց քաղաքականությունը, վարվելակերպը փոխեն, Եմ մի անցնինյա բետություն չլա ենթարգված վարչապետին։ Հայաստանը բիդի էլլա հանցնախմբային
վարչարարություն։ Այսինքն հին հոգի պետք է գարավարը երկիրը համախոհական հանձնախմբային վարչարարություն եւ ոչ թե մեկ անձ վարչապետը դիրե ամբողջ երկրին եւ ամբողջ երկիրը կապված լա իր որոշումները եւ որ հանձնախումբ մը գնա ինչպես գլանդելի մեջ 5 հոգի է փաղացած որ ամեն մեկը 1 տարի կգարավարի այդ գերբով ծայրահեղական որոշումներ չեն առնվի եւ երկիրը ավելի արագ կհարաճ ընդանա ած խոսքերով գավարդեմ մեր այսօրվա զեկույցը եւ գտեցնեմ ինչեւ հաջորդանք